բեյքից ծանոթությունը դուք ստացաք ի վերջո։ Ես այդ նյութերի հետ ճանաչել եմ բոլորի կայքերի միջոցով, կայքերով։ Գտնում եմ, որ իրանք, ասենք, գործընթացներ են իրականացնում, որը նաև նշված է ինչ գործի շրջանակներում, եւ երևի թե ինչ-որ բան ուզում են ճշտեմ, բայց ես տեղակ չեմ, ոչ գործը ինչումն է, եւ երբ որ ես իմանամ խնդիրն ինչումն է, այն ժամանակ կանդրադառնամ։ Պեկի նախագահ ՀՄՍ-ի զրույցում նորից վերահաստատեց, որ ձեզ հարցակնության կանչելու մասին ծանոթություն են ուղարկել ամսի 12-ին, բայց այս պահին դուք փաստորեն դեռ չեք ստացել։ Այս պահին դեռ չեմ ստացել։ Դուք ինչ եք կարծում, արդյոք կա ձեր նախարար եղած շրջանում որևէ գործ, որի շրջանակներում ձեզ կարող են մեղադրանք առաջադրել որևէ չարաշահման դեպքով։ Երբ որ ես իմանամ ինչու՞մ նա խնդիր, այն ժամանակ կանդրադառնամ։ Մեծ առուչեմ ես ղեկավարել, եւ այդ առուչեմ կարող է պատահի խնդիրներ են եղել, որի շրջանակներում ուզում են իմանալ նաեւ ինձնից ինչ-որ բան։ Դրա համար ես կիմանամ, որից հետո կանդրադառնամ դրան։ Ամեն դեպքում նկատի ունեմ, հնարավոր եք համարում, որ ինչ որ տարբերակով նաև ձեզ որպես մեղադրյալ ներգրավեն որևէ չարաշահման գործով։ Եթե ինչ որ մի բանում պետքա ներգրավեին ժամանակին, ինչ որ մի բան պետքա պարզաբանեին, հիմա չգիտեմ, այդքան ժամանակ անցել է եւ դրանից հետո ես չգիտեմ հիմա ինչու՞մ նա խնդիրը։ Ես չեմ կարծում, թե ինչ որ մի բանում ես այդպես լուրջ սխալներ եմ արել, եթե իմ ենթականներն են ինչ-որ սխալներ ունեցել, դա արդեն այլ գործառույթ է։